Հայ-ադրբեջանական բանակցություններն ավարտված են, այսպես կոչված խաղաղության համաձայնագրի բոլոր կետերը համաձայնեցված։ Առաջ են քաշվել ստորագրման ադրբեջանական նախապայմանները։ Դրանք են Հայաստանի սահմանադրության փոփոխությունը եւ ԵԱՀԿ Մինսկի խմբի լուծարումը։ Հայաստանի վարչապետի խոսքով թեպետ փաստաթուղթը հրապարակված չէ, այդուամենայնիվ հանրությանը պարբերաբար եւ դրույթ ներկայացվել են բոլոր քննարկված եւ համաձայնեցված կետերը։ Արդեն վաղուց փաստ է, որ Հայաստանին վերաբերող կարևոր որոշումների մասին տեղեկանում ենք ադրբեջանական տիրույթից եւ իբրև խաղաղության մասին հորդորժող Ալիևը Բաքվի 12-րդ գլոբալ ֆորումի ամբիոնից խոսում է, թե Հայաստանը պատրաստվում է պատերազմի եւ որ Երևանի հետ վստահության մակարդակը մոտ է 0-ի։ Նրանք այն մարդիկ չեն, որոնց կարող ենք վստահել, այդ թվում այսօրվա կառավարությանը։ Նրանց խոսքերը մեզ համար ոչ մի նշանակություն չունեն։ Մեզ փաստաթղթեր են պետք, թղթեր են պետք։ Մեզ հարկավոր է, որ նրանց սահմանադրությունում տարածքային պահանջներ չմնան Ադրբեջանի նկատմամբ, իսկ դրանք դեռ առկա են։ Սա մեր ուղերձն է Հայաստանին, եւ մենք հայտարարում ենք, Մինսկի խումբը պահպանելու ոչ մի տրամաբանություն չկա։ Այն ստեղծվել է Ղարաբաղի հարցը լուծելու համար։ Այսօր այս հարցը լուծված է։ Հայաստանը ճանաչում է Ղարաբաղը որպես Ադրբեջանի մաս։ Ինչու՞ չեք միանում մեզ եւ ԵԱՀԿ-ն լուծարելու համատեղ հայտարարություն ներկայացնում։ Չեն ուզում։ Թե կապուղիների ապաշրջափակման մասին ինչ մեխանիզմներ են կիրառվելու համաձայն հայ-ադրբեջանական համաձայնագրի բովանդակության եւ թե երբ են պայմանավորվելու համաձայնագրի ստորագրման տեղի, ժամանակի եւ մյուս մանրամասների շուրջ։ Համաձայնեցված համաձայնագրի տեքստում չկա որևէ դրույթ այսպես կոչված միջանցքի մասին։ Ընդհանրապես ապաշրջափակման մեխանիզմների մասին որևէ բան համաձայնագրի տեքստում չկա։ Կա պատրաստակամություն համագործակցել տարբեր ոլորտներում, երկկողմ պատրաստակամություն, այդ թվում նաև տրանսպորտային, տրանզիտ, տնտեսական հարցերում։ Սա մտահոգությունների այն համատեքստի տեսանկյունից, որում ընկալում ենք միջանցքը եւ որի մասին տարբեր կողմերից պայմաններ են հնչել, պետք է որ այս մտահոգությունը փարատի։ Մյուս կողմից մեր մոտեցումը ապաշրջափակմանը շատ լավ հայտնի է, հրապարակային է եւ փոփոխություններ չի կրել։ Մենք ներկայացրել ենք այդ մոտեցումը, մենք նաեւ տեղեկացրել ենք հանրությանը, որ մենք այդ մասին շատ կառուցողական մեր համոզմամբ երկուստեք ընդունելի առաջարկ ենք ներկայացրել ադրբեջանական կողմին եւ այդ առաջարկը հետեւյալն է՝ նախ ապաշրջափակել երկաթուղիները, հնարավորություն տալ երկու երկրներին օգտվել միմյանց երկաթուղային ցանցերից, ինչպես ողջ աշխարհը մենք եւս կարծում ենք, որ կարող ենք որոշակիորեն բարձրացնել սահմանահատման գործընթացը, ապահովելու բեռների ավելի սահուն ընթացքը, բայց ինչպես նախկինում, այժմ էլ եւ վաղն էլ մեզ համար անբեկանելի ընկալում եւ պայման է, որ բոլոր ենթակառուցվածքները, որոնք ապաշրջափակվեն, մնալու են եւ գործելու են այն երկրների ինքնիշխանության ներքո, որոնց տարածքում գտնվում են։ Այսինքն լավ ավելի ուրիշ բառերով ասեմ եւ ավելի պարզ եւ ուղիղ, Հայաստանի Հանրապետության բոլոր երկաթուղիները, բոլոր ճանապարհները, ենթակառուցվածքները մնալու են Հայաստանի Հանրապետության եւ գործելու են Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության ներքո եւ օրենսդրությանը համապատասխան։ Մենք նաեւ կարծում ենք, որ ինչպես եւ նախկինում համոզված ենք, որ որևէ երրորդ ուժերի կողմից այդ ենթակառուցվածքների վերահսկման կարիք չկա։ Ճանապարհ տալու եք, թե այո, տալու ենք, այո։ Եվ ճանապարհ տալու ենք, ինչպես ենք ճանապարհ տալու իմ վերջին հոդվածում, մանրամասն ճանապարհ տալու իմ վերջին հոդվածում, մանրամասն գրանցված է ձևակերպված։ Մենք սպասում ենք Ադրբեջանի պաշտոնական պատասխանին եւ երբ որ մեր առաջարկին Ադրբեջանի պաշտոնական պատասխանը լինի, հենց հաջորդ վայրկյանից մենք պատրաստ ենք մեր առաջարկի իրագործում։ Ադրբեջանից սակայն վստահեցնում են դեռևս վաղ է քննարկել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության համաձայնագրի ստորագրման վայրը։ Ադրբեջանի փոխարտգործնախարար Էլնուր Մամեդովի հավաստմամբ ադրբեջանական կողմը դեռ սպասում է Հայաստանի սահմանադրության համապատասխան փոփոխություններին, հանելու 1990-ականներից ի վեր իրենց ինքնիշխան տարածքների նկատմամբ պահանջները եւ Մինսկի խմբի լուծարմանը։ Մամեդովի խոսքով հայկական կողմը մինչ օրս չի միացել համատեղ կոչին եւ հուսով են, որ կտեղեկացվեն Երևանի իրական մտադրությունների մասին։
Ադրբեջանական մեդիադաշտը լցված է քարոզչական ագրեսիվ արշավի, թե իբր Հայաստանը պատերազմ է պլանավորում Ադրբեջանի դեմ, անգամ ամիստ են նշել ապրիլին։ Համաձայն շրջանառվող թեզի Եվրամիության առաքելությունն էլ հիմա ակտիվ հետախուզական գործունեություն է ծավալել, որ օգնի Հայաստանին։ Նման արշավներ Ադրբեջանը հենց այնպես չի կազմակերպում, դրանք արվում են հնարավոր գործողություններից առաջ, տրամադրություններ ու արձագանքներ ստուգելու նպատակով, գրում է ադրբեջանագետ Տաթևիկ Հայրապետյանը։ Տեսանյութում Ադրբեջանի իշխող ուժի падգամավորը ճիշտ դիտարկում է անում, ուզում ես հասկանալ պետությունը ինչի է պատրաստվում, հետևիր ղեկավարության գործողություններին։ Երբ նայում ես Ադրբեջանի քաղաքական ղեկավարության վերջին հայտարարություններին, գնվող զենքի քանակին, անցկացվող զորավարժությունների թվին ու բնույթին հասկանալի է դառնում։ Ադրբեջանը դիտարկում է ռազմական գործողությունների սցենարը, իսկ որքանով դա հնարավոր կլինի իրագործել, կախված է Հայաստանի իշխանությունների ճիշտ ժամանակին կարևոր ուժային կենտրոններ եւ մայրաքաղաքներ հստակ ու կազմակերպված ուղերձներ հղելու ունակությունից։ Հայաստանի արտգործնախարարը շարունակում է պնդել, որ այս համաձայնագիրը իր վերադասի երբեմնի բնութագրած երկնքից իջած մանանա է դառնալու Հայաստանի համար, սակայն այդպես էլ չի կարողանում հստակեցնել, թե բանակցությունների արդյունքում ադրբեջանական կողմը ինչ սիճումների է գնացել կամ գնալու առհասարակ։ Խաղաղության հաստատմամբ, հենց այս տեքստով, խաղաղության հաստատմամբ Հայաստանը դուրս է գալու մի մեծ եւ խորը ճահճից, որից դուրս չգալու պարագայում ընկղմվելու ենք եւ թաղվենք։ Ասեմ, այս համաձայնագրով հարակից գործընթացներով, որոնք կարող են օրինակ սահմանազատումը, Հայաստանի Հանրապետությունը դուրս է գալու երկարամյա ընդ որում ճահճից եւ անխուսափելիորեն դեպի ամբողջական ընկղմում, ամբողջական թաղվել տանող ճահճից։ Այդտեղ ասել մենք 5 հատ ենք զիջել, դուք 4 հատ, երևի Հիմա ես ինչ եմ ասում, ընդհանրապես այդ մոտեցումը չեմ կիսում։ Ուժային կենտրոններից Վաշինգտոնը ողջունել է Երևան-Բաքու խաղաղության պատմական պայմանագրի շուրջ բանակցությունների ավարտը, ընդգծելով, որ սա հնարավորություն է, որպեսզի երկու երկրները շրջեն տասնամյակների հակամարտության էջը, համաձայն ավելի խաղաղ աշխարհի նախագահ Թրամփի տեսլականի։ Այժմ խաղաղության հանձնառության պայմանագրի ստորագրման եւ ավերացման Հարավային Կովկասի մարդկանց համար բարգավաճման դարաշրջանի հռչակման ժամանակն է, ասվում է պետքարտուղարության հաղորդագրությունում։ Չի ուշացել նաև զանգը Կրեմլին։ Փաշինյան-Պուտին հեռախոսազրույցում Հայաստանի վարչապետը Ռուսաստանի նախագահին տեղեկացրել է հայ-ադրբեջանական համաձայնությունների եւ բանակցային փուլի ավարտի մասին։ Լիդա Ղազարյան, Գարիկ Արամյան, TB News։